հետև նրանք խոսում են լեզվով, իսկ սիրտները շատ է հեռու եւ զզվում եք վերջապես։ Այս խոսքերի հեղինակը մեր ժամանակակիցներից որևէ մեկը չէ։ 100 տարի առաջ 1907 թվականին այս խոսքերն ասել է Հովհաննես Թումանյանը։ Հայաստանում, այսօրվա Հայաստանում, որտեղ լի են քաղաքական մայմունները, խեղկատակները, կապիկները, այս խոսքերը ցավոք սրտի նույնքան ակտուալ ու տեղին են։ Եվ այս չքնաղ հանրահավաքի հարթակից ուզում եմ հայտարարել. Այս պայքարը մեր պայքարը, տեսակի պայքար է, արժեքների պայքար է, սկզբունքների պայքար է։ Սա պայքար չէ հանուն աթոռի, այլ պայքար է հանուն սրտերի։ Սա պայքար չէ հանուն հարստության, սա պայքար է հանուն մտքերի։ Սա պայքար չէ հանուն վայելքների, այլ պայքար է հանուն հոգիների։ Երբ ասում եմ տեսակի կռիվ, տեսակի պայքար, ինչ որ եթերային ամորֆ ռոմանտիկ զբաղմունք չէ, որի նկատի ունեմ, այլ շատ կոնկրետ, ես կասեի պրագմատիկ։ Սա վաղվա Հայաստանի գոյության համար մղվող պայքար է։ Դրանով է որոշվելու վաղվա Հայաստանի կազմությունը, միսուարյունը, հյուսվածքները, վաղվա Հայաստանի բջիջները։ Դրանով է որոշվելու վաղվա Հայաստանը ու երկիրը, ժողովուրդը, կենսունակ կլինի թե ոչ։ Ստի, կեղծիքի, խաբեության վրա հիմնված երկիրը համոզված եմ, դատապարտված է կործանման, վախի, սարսափի, հարստահարման վրա հիմնված երկիրը կործանվելու է, դատապարտված է կործանման։ Մեր շարժումն արդեն իսկ ստեղծել է մի հիմք, մի պաշար, որով Հայաստանը շանս ունի դառնալու երկիր, որտեղից հայաստանցի երիտասարդը չի փորձի փախչել, երկիր, որը սեփական քաղաքացին կսիրի ու որի համար պատրաստ կլինի զոհվել, ինչպես հազարավորներն արեցին այն չակերտավոր ցուրտումուտ, իսկ իրականում ոգեղեն ու լուսավոր տարիներին։ Դե այսօր գնացեք զինկոմիսարիատներ ու նայեք խաղաղ պայմաններում ծառայության գնացող երիտասարդների դեմքերին, նայեք ու մտովի համեմատեք Վազգենի մահապարտների դեմքերի հետ։ Սիրելի ժողովուրդ, մեր պայքարն այս տարիներին բազում խորհրդանիշներ է ունեցել։ Իմպիչմենտի հայտնի կնիքը, վերադարձած ու երիտասարդացած նախագահը, մեր ծաղկուն երիտասարդները, շուրջպարները ազատության հրապարակում, մեր ակտիվիստ կանայք, մարտի 1-ի հերոս զոհերը, անկոտրում կամքի տեր մեր քաղբանտարկյալներն ու Նիկոլը։ Վերադառնալով անկեղծության, շիտակության թեմային, ուզում եմ ասել. մեր շարժման առաջին նախագահի, հայ ազգային կոնգրեսի ու մասնավորապես Նիկոլի ուժը անկեղծության մեջ է։ Համոզված եմ, կանցնի մի քանի տարի, ու թե Թումանյանի հոգին սավառնի Հայաստանի վրայով, վարպետն այլևս չի ափսոսալու, չի սքալու, թե կեղծիք է շուրջ բոլորը։ Մենք հասնելու ենք մեր տեսակի հաղթանակին։ Մեկ առ մեկ, սիրտ առ սիրտ, հոգի առ հոգի, միտք առ միտք, ինչպես Նիկոլն էր ասում. Մեկ գումարած մեկ, գումարած մեկ, գումարած մեկ, գումարած մեկ, գումարած միլիոն, ամփոփ եմ։ Երբ այս պայքարում մենք հաղթենք, իմ կարծիքով դա չի նշանակելու որևէ կուսակցության պարտություն կամ հայ ազգային կոնգրեսի հաղթանակ։ Դա նշանակելու է Հայաստանի հաղթանակ, նոր Հայաստանի հաղթանակ։ Ձախողվելու դեպքում պարտվողը մեկն է լինելու, ապագայի Հայաստանը, նոր Հայաստանը։ Իսկ նման բան մենք, դուք եւ ես, հայ ազգային կոնգրեսը, Նիկոլը, քաղբանտարկյալները, մարտի 1-ի առնվազն 10 զոհերի հերոս հոգիները երբեք թույլ չենք տալու։ Եվ ուրեմն, պայքար, պայքար, մինչև վերջ, պայքար,